Ֆորտունա հեռուստաընկերության եթերը շարունակում է մոլորակի հիմնական թողարկումը բարևձեզ։ Աշխատանքային տարվա մեկնարկը տրված է։ Այսօր աննախադեպ տևողությամբ աշխատանքային խորհրդակցությունը տեղի ունեցել Լոռու մարզպետարանում։ Սովորականից 4 անգամ ավելի երկար մարզի ղեկավարն ու ենթակաները զրուցել են, ամփոփել 2012-ը, տրվել են 2013-ի գլխավոր հանձնարարականները։ Սարգիս Գոքորյանն է առանձնացրել խորհրդակցության կարևոր թեմաները։ Լոռու մարզի գլխավոր կառույցն է, այսօր այս շենքի դռներով մուտք ու ելք են արել ճիշտ այնքան մարդ, որքան Լոռու մարզպետարանն ունի աշխատակից։ 2013 թվականի առաջին աշխատանքային օրը Լոռու մարզպետարանում առանձնացավ, գլխավոր պատճառը տարվա առաջին խորհրդակցությունն էր, որի տևողությունը ուղիղ 4 անգամ գերազանցեց սովորական խորհրդակցությունների տևողությունը։ 3 ժամ մարզի ղեկավարը խոսեց ու լսեց բաժինների ղեկավարներին, բայց մինչ այդ շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ Նալբանդյանը ենթականերին մաղթում է արդյունավետ տարի ու խորհրդակցությունը սկսվեց։ Արդեն 1 տարի 6 ամիս Լոռու մարզը ղեկավարում է Արթուր Նալբանդյանը։ Եթե ամիսներ առաջ Նալբանդյանը կոչ էր անում մասնակցային կառավարման, պարտադրում էր աջ ձեռքին իմանալ ձախի անելիքները, այսօր արձանագրում է զգալի առաջընթաց, բայց դա բավական չէ, նշում է մարզպետը։ Առաջընթացը թեկուզ դանդաղ, բայց պետք է ուղեկցի ոչ միայն Լոռու մարզպետարանի աշխատակիցներին, այլև լոռեցիներին։ Հասարակությունը պետք է վստահի պետական այս կառույցին։ 12 թվականին իրոք ահռելի աշխատանք է կատարվել մեր կողմից, բայց սա մեզ չի բավարարում, որովհետև դրա զուգահեռ դրա կողքին ունենք նաև լուրջ աշխատանքներ, որոնք տարիներ շարունակ բարձ թողեն թողնվել, մենք պետք է անդրադառնանք միանշանակ դրան եւ հույսով ենք, որ անպայման քայլ առ քայլ բոլոր խնդիրների լուծումները իրենք կստանան։ 2012-ը բոլոր առումներով առաջընթացի տարի է եղել, անցյալով բաժինների ղեկավարները խոսում են 2012-ի ձեռքբերումներից։ Նալբանդյանը ընդհատում է, ձեռքբերումներից թող մարդիկ խոսեն, որոնք են առկա խնդիրները, հարցնում է մարզպետը։ Պատասխանները տարբեր են, խնդիրները լուծելի, կրկին եզրակացությունը նույնն է, պետք է աշխատել շատ, շփվել լորեցիների հետ, համատեղ փնտրել լուծման ուղիներ։ Խնդիրներից մշտապես օրակարգայինը սեփական եկամուտների հավաքագրում, աղետի հետևանքով անօթևան մնացածներին բնակարանով ապահովելու հարց։ Մարզպետի խորհրդականը ժամկետների մեջ շինարարությունները չավարտելու խնդիր է բարձրացնում։ Նալբանդյանը շտապում է հանգստացնել։ Խնդիրը պայմանավորված է Glendale Hills ընկերության մեծածավալ աշխատանքների հետ, որոնք տեղի են ունենում Գյումրիում։ Լոռու մարզում իրականացվող շինաշխատանքները չեն դուժի, վստահեցնում է մարզպետը։ Խնդիրները խնդիրներ, ձեռքբերումներից չխոսել չի ստացվում։ Լոռու մարզպետարանի լրատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի պետը արձանագրում է, մարզպետարանի աշխատանքները ավելի քան երբեք հասանելի են դարձել բնակչությանը։ 2012-ը այս առումով բեկումնային էր, գլխավոր գործոնը մարզպետարանի ժամհաղորդումն է, նշում է Սամվել Խալացյանը։ Արթուր Նալբանդյանն էլ ուրախությամբ նշում է, որ այդ հաղորդման մասին գիտի նաև նախագահ Սարգսյանը, ով ոչ միայն դրական է արձագանքել, այլև համարել օրինակելի միջոց հասարակության հետ կապերն ամրապնդելու գործում։ Բոլոր վարչության պետերը եւ բաժինների պետերը ներկայացրեցին տարվա արձանագրված հաջողությունները եւ ինչու՞ չէ նաեւ բաստողումները, որովհետեւ մենք ավելի շատ, եթե տեսեք, զգացիկ շեշտը դրեցինք ավելի շատ բաստողումների վրա, քան ձեռքբերումների, չնայած պետք է ասեմ, որ ձեռքբերումներն էլ աննախադեպ էին։ Մարզպետը Ֆորտունա մարզային հեռուստաընկերությանը տված այս տարվա առաջին հարցազրույցում կարևորում է նաև 2013-ի քաղաքական գլխավոր իրադարձությունը։ Նախագահական ընտրությունները Լոռիում պետք է անցնեն արդարու թափանցիկ, սա պահանջ է, որը բեկման ենթակա չէ։ Հաշվի առնելով օրինական ու օրինակելի վերջին ընտրությունները, մարզի ղեկավարը սպասում է ավելիին և նշում, որ այս ընտրությունները նախորդներից ևս պետք է տարբերվեն դրական առումով։ Մեր առջև խնդիր է դրված, որ ընտրությունները անցնեն ազատ, արդար, թափանցիկ, և մենք այդ փորձ ունենք, որովհետև նախորդ տարվա երկու ընտրությունները, թե ազգային ժողովի ընտրությունները և թե տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, մենք կարողացանք անցկացնել բարձր մակարդակով։ Ես համոզված եմ, որ այս քաղաքական իրադարձությունը, որը տեղի կունենա փետրվարի 18-ին, ցնցումներ չի առաջացնի, և մենք ընտրություններից անմիջապես հետո կանցնենք մեր բնականոն աշխատանքի մեջ։ Թեև խորհրդակցությունը արդեն գերազանցել էր սպասված տևողությունը, այն ավարտել չէր ստացվում, բայց ավարտվեց 2013-ի համար գլխավոր հանձնարարականներով։ Ներկաները հույս հայտնեցին, որ 2014-ին ևս առիթ կունենան խոսելու ձեռքբերումներից, ձեռքբերումներ, որոնք կլինեն այսօրվա խորհրդակցության ընթացքում բարձրացված խնդիրների լուծումները։ Սարգիս Գոքորյանն, Արեգ Լալայան, Մոլորակ։ Աշխատանքային տարին մեկնարկել է ոչ միայն Լոռու մարզպետարանում, այլև այլ կառույցներում տոնական տրամադրություն, ինչպես երևում է, դիրքերը չի զիջել։ Գործի են անցել նաև այլ կառույցների հիմնարկների աշխատակիցները, իսկ թե ինչ տրամադրության, պարզեք հենց հիմա։ Այսօր 2013 թվականի առաջին աշխատանքային օրներ, ինչպես անցավ այն ձեզ համար։ Շատ լավ, հոյակապ։ Մի քիչ հոգնեցինք, բայց նորմալ էր։
Չեմ բողոքում, աղջիկ ջան։ Դժվարությամբ չարթնացաք այսօր։ Բաբշե միշտ է դժվարությամբ եմ արթնանում։ Իսկ մարդիկ աշխատողներին բարի աշխատանք, Ազիզ ջան, քաջ առողջություն ամենակարևորը, ու մեր ժողովրդին բարեկեցություն։ Սկսվել են իմ պարապմունքները, ամեն ինչ նորմալ է, հուսանք կնդում եմ։ Այսօր եւս խոսելու ենք տոնածառներից, այն էլ ինչ տոնածառներից, Անահիտ Կարապետյանը կպատմի։ Տոնածառ ջան, տոնածառ, ինչ սիրուն ես ու պայծառ, գեղեցիկ տոնածառը ոչ միայն ամանորի խորհրդանիշ կարող է լինել, այլ նաև հնարավորություն հայտնվելու Գինեսի ռեկորդների գրքում։ Այս դեպքում խոսք է գնում ոչ միայն սիրուն ու պայծառ, այլ նաև շքեղ ու թանկարժեք տոնածառների մասին՝ ոսկուց պատրաստված, ադամանդներով եւ կոնյակի փոքրիկ շշերով զարդարված եւ այլ տոնածառներ, որոնց գինը դուրս է երևակայությունից, պատմությանը հայտնի են դեպքեր, երբ շատ ավելի մեծ գումարներ են ծախսվել ամանորյա տոնածառի համար։ Արժեքները զարմացնում են նույնիսկ Սանտա Կլաուսին։ Տոնածառին խաղալի կախելը արդեն հին երևույթ է, ավելի հեշտ է դրա վրա կախել ադամանդներ։ Կարծես թե հենց այսպես են մտածել Սինգապուրի ոսկերչական տան ներկայացուցիչները, որոշելով ստեղծել միլիոն դոլարից ավել արժեցող տոնածառ։ Այն զարդարված է 21,798 ադամանդներով, ընդհանուր առմամբ 913 կարատ քաշով։ Ճյուղերը բաղկացած են 3,762 բյուրեղյա ուլունքաշարից։ Այս գեղեցիկ տոնածառը լուսավորում են 500 լամպեր։ Ծառի բարձրությունը 6 մետր է, քաշը 3 տոննա։ Տեղադրված լինելով առևտրի կենտրոնում, տոնածառը շուրջօրյա պահպանվում են, բայց ադամանդները գողանալ ցանկացող այդպես էլ չի հայտնվել։ Միացյալ Նահանգների գլխավոր տոնածառը պաշտոնապես համարվում է Նյու Յորքի կենտրոնում գտնվող Ռոքֆելլեր Պլազայի տոնածառը, սակայն նրա հետ կարող է մրցել Վաշինգտոնի Կապիտոլիումի տոնածառը։ Տնկարանում աճեցրած այս ծառը Կոնգրեսի շենքին մոտեցնելու համար պետք է անցկացնել ամբողջ երկրով։ Ծառի բարձրությունը կարող է անցնել 20 մետր, իսկ այն զարդարելու համար անհրաժեշտ է հազարավոր լույսեր։ Զարմանալի չէ, որ նրա տեղադրման, տեղափոխման ու զարդարման համար կառավարությունը կլորի գումարներ է ծախսում, այս դեպքում 1 միլիարդ դոլարն անց։ Արդարացնելու համար Ռենակարերի գծով գլխավոր մասնագետի իր կոչումը Սվարովսկի ընկերությունն ամեն տարի իր արտադրանքն է ներկայացնում երկրպագուներին, հեղինակավոր ամանորյա տոնածառների տեսքով, որոնք փայլում են Տիածանի բոլոր գույներով։ Ի տարբերություն իր արևելյան գործընկերների, ամերիկացի ոսկերից Սթիվ Կվիկը որոշեց ստեղծել տոնածառ, որը ոչ միայն էսթետիկ հաճույք կպարգևի, այլ նաև գործնական օգուտ։ 18 կարատանոց ոսկուց պատրաստված տոնածառը նա ծածկել էր ադամանդե փոշով, որը ձյան դեր էր կատարում, իսկ գագաթին փայլում էր 4.52 կարատանոց ալմաս։ Մի քանի շաբաթ խանութի ցուցափեղկից ցուցադրվելուց հետո այն աճուրդի է հանվել, վաճառքից ստացված գումարը փոխանցվել է քաղցկեղի դեմ պայքարի ամերիկյան հիմնադրամին։ Աշխարհի ամենամեծ տոնածառը գտնվում է Իտալիայի Գուբիո քաղաքում, հսկա տոնածառն ունի 650 մետր բարձրություն և 350 մետր լայնություն, այն արդեն գրանցված է Գինեսի ռեկորդների գրքում։ Տոնածառը, որը իրականում գունավոր լամպերի և փողպատից պատրաստված տոնածառի ուրվագիծը ներկայացնում, տեղակայված է Ինջինո Լերանս Տորոտին, իսկ աշխարհի ամենամեծ լողացող արհեստական եղևնին արդեն 17 տարի է տեղակայված է Ռիո դե Ժանեյրոյում գտնվող Ռոդրիգե դե Ֆրեյտաս լճի վրա։ Եղևնին ունի մոտ 85 մետր բարձրություն և լուսավորված է շուրջ 3 միլիոն գույնզգույն լամպերով, այն նույնպես գրանցված է Գինեսի ռեկորդների գրքում։ Այսքանից հետո ոչ միայն արժե հիշել տոնածառ ջան, տոնածառ երգը, այլ նաև Կարապետյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը եւ եղանակային նորություններով մեզ է միանում իմ գործընկերը, բարի երեկո Էռնա։ Բարի երեկո Լիանա։ Քեզնից ինչպես միշտ սպասում ենք նորությունների, ինչ ունենք այսօր։ Լիանա, ասեմ, որ որոշ տարածաշրջաններում ձյուն է ու ձնաբուկ, իսկ հա Ինդոնեզիայի հարավային Սուլավեսի նահանգում ուժեղագույն ջրհեղեղների զոհ է դարձել 8 մարդ։ Ըստ տարերային աղետների հետևանքների վերացման վարչության տվյալների, այժմ հարավային Սուլավեսի նահանգի մայրաքաղաք Մակասարում ջրի մակարդակը նվազել է 1 մետրով։ Սակայն Սուլավեսի հարավային մասի բազմաթիվ կառավարական հաստատություններ, դպրոցներ, հիվանդանոցներ եւ տներ մի քանի օր անընդմեջ շարունակող անձրևների պատճառով հեղեղված են ջրով։ Շատ բնակիչներ են մնում են փախստականների ճամբարներում։ Այս պահին մեր տարածաշրջանի եղանակն ըստ Մետեո TV-ի։ Հանրապետությունում տեղացող ձյամբը և վատ տեսանելիության պատճառով կամ փակ և դժվարանցանելի ճանապարհներ, խորհուրդ է տրվում առանց խիստ անհրաժեշտության չմեկնել շրջաններ։ Այս գիշերի և հունվարի 9-ին եղանակը կպայմանավորվի հարավ-արևմտյան հզոր տեղում նաբերզանգվածի ազդեցությամբ։ Հանրապետության ողջ տարածքում բարբերաբար սպասվում է ձյուն, շրջանների մեծ մասում սպասվում են առատ տեղումներ։ Օդի ջերմաստիճանը և գիշերը և ցերեկը կնվազի 2-ից 4 աստիճանով,
սպասվում է քամի լեռներում եւ լեռնանցքներում բուք եւ ցածր տեսանելիություն։ Ճանապարհներին սպասվում է դժվարանցանելիություն եւ մերկասառույց։ Հունվարի 11-ին Դյունը հարաբերության գրեթե ողջ տարածքում կդադարի։ Վրաստանի դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմիդալլարս ավտոճանապարհը փակ է։ Լոռու մարզում գիշերը կլինի 8 ցերեկը 13 աստիճան ցուրտ։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիում գիշերը սպասվում է 0 աստիճան, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը կլինի 3 ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Սպիտակում սպասվում է գիշերը 6 ցերեկը 4 աստիճան ցուրտ։ Ստեփանավանում կդիտվի գիշերը 5 ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Մարզկենտրոնում սպասվում է գիշերը 3 ցերեկը 2 աստիճան ցուրտ։ Երևանում կդիտվի անպամած եղանակ, բարբերաբար սպասվում է ձյուն, հավանական է մերկասառույց, հնարավոր են տեղումներ։ Մայրաքաղաքում սպասվում է մինչև 7 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումների ժպտացեք հաճախ։ Շնորհակալություն առնանորությունների համար, բարեկամներիս, կես հիշեցնեմ, որ մոլորակին կարող եք հետևել առավոտյան ժամը 8-ին, 13-ին, ժամը 18-ին և մոլորակի հիմնական թողարկումը եթերում կլինի ժամը 22-ին։ Մեր լրահոսն այսօր այսպիսին է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։